կապված թե ով է իր առաջնորդը, կարող է եւ հրաշագործություններ կատարել, եւ խայտարակորեն ցկի գա ճշտամու արջեւ։ Ժողովուրդը նույնն է, ժողովուրդը մեղադրել։ Էլիտան է փոխվել։ Եթե Ալիևին հաղթողներին հաջորդում են Ալիևի եւ Էրդողանի կավակատարները, սենց է լինում։ Հետեւաբար պետք է հովիվին փոխենք։ Հովիվին փոխենք։ Ասիկա բանակցողի, որին այդ ազգային պետական մտածողություն ունեցող բանակցողների ու հովիվների առաջնորդությամբ մեր ժողովրդի հրաշագործություններ է կատարել։ Մենք եթե ցեղասպանությունից չենք կորցանել, հիմա բացի չենք կորցանել։ Իրաց նպատակը դա է, չի լինելու։ Հայը հաղթելու է, կապրենք կտեսնենք, ես կարող եմ չեմ, բայց կասեք Շահբազյանը, մի հատ ասես մի հատ, կարող ես ասես մի հատ մարդ եղես, ես բան ասեմ, կտեսնենք։ Մենք չենք կարող, մենք չենք պարտվել։ Եվ Արցախի ժողովրդի հերոսական պայքարը սրա վառ օրինակն է։